Թե երբ կտրվի ծրագրի մեկնարկն, առայժմ հստակ չէ, սակայն ծրագրի նախապատրաստական աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Ծրագիրը տևելու է 8-ից 10 ամիս։ Քաղաքացիներին ծրագրի շրջանակներում տրամադրվելու է սոցիալական, հոգեբանական և իրավաբանական աջակցություն։ Ալավերդու քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նախագահ Սասուն Խեչումյանը նշում է, որ Ալավերդում շատ են նմանատիպ աջակցությունների կարիք ունեցող մարդիկ։ Կա մի խավ, որ ընդհանրապես դուրս է մնում բոլոր տիպի աջակցություններից, օգնություններից, դա կլի նյութական, դա կլի դրամական կապ չունի։ Ինչով է դա պայմանավորված, ըստ մեզ, համար առաջի հանգամանքից մեկը նաև, որ մարդիկ կան, որոնք կոնկրետ տեղը չգիտեն տվյալ ծառայության։ Այսինքն նա չգիտի, որ ես ինչ ծառայություն են կամ ես ինչ աջակցություն, ես ինչ օգնություն, ես ինչ տեղը տրամադրվում, այսինքն այս տվյալ դեպքում դա մենք ուղղորդել ենք տվյալ մարդուն։ Երկրորդ, կան մարդիկ, որոնք որ ամաչում են, բերեք, ես չեմ ուզի անուններ տամ, իհարկե, բայց բերեք, մենք է խոստովանենք, որ նույնիսկ թաղամասում, նույնիսկ մեր հայաթում, նույնիսկ քաղաքում մարդիկ գիտենք, որ անկախ ամեն ինչից պատրաստ են ամեկի օգնությանը դիմելու, այնքան որ ինչ-որ օգնություն ստանան, բայց կան մարդիկ, որոնք իրականում էլ ավելի շատ կարիք ունեն, բայց ամաչում են։ Ծրագրի նպատակը նաև հասարակության շրջանում կոնկրետ աջակցության կարիք ունեցող անձանց և հատկապես ծերերի հանդեպ ուշադրության ավելացումն է։ Ես շատ հին սերնդի ներկայացուցիչ չեմ, բայց ես շատ լավ հիշում եմ, որ օրինակի համար եմ ասում, Գառնանը մեզ տանում են պատերազմի վետերաններին, օգնում ենք, չգիտեմ, այգում աշխատելու կամ շուր փայտ կոտորելու, թե քարը, էական է դա չինչ անելու։ Կամ կար ինստիտուտ հատուկ, սենց ինստիտուտ ես նկատի չունեմ բուհին, հա, ուղղակի երևույթի իմաստով եմ ասում, որ մենք հարևան շենքի հարևան տատիկների, չգիտեմ, մեծ կանանց խանութ գնալու հարցում դպրոցականները, այսինքն կապը դասխեկների, չգիտեմ, կազմակերպչի, փոխտնօրենների միջոցով կազմակերպում էր, կամ թույլ ուսանողներին դասավանդման պրոցեսում ուժեղ ուսանողները սովորեցնում են։ Մենք այս ձևի մի հատ հետաքրքիր լավ ավանդույթ ենք փորձում, այսինքն հասարակության բևեռացումը, սենց ասած, կոտրելու իմաստով։ Ծրագրի շրջանակում կաշխատեն իրավաբան, մանկավարժ և հոգեբան։ Սասուն Խեչումյանը նշում է, որ դրա կարիքն ունեն հատկապես միայնակ տարեցները, որոնց համար կարևոր է անգամ զրուցելու հնարավորություն ունենալը։ Մանկավարժը կօգնի այն երեխաներին, ովքեր ասենք մնացել են տարեց տատիկի կամ այլ հարազատի խնամքին ու բնականաբար դժվարանում են դասերը պատրաստելիս։ Իրավաբանական աջակցության կարիքը ևս չափազանց մեծ է, հատկապես տարեցների համար։ Պայմանական օրինակ վերեմ, այսօր մի հատ կտակ կազմակերպելը կամ շարունակություն ընդունելը սովորական իրավաբանի համար սովորական գործառույթ է, բայց մի տատիկի համար դա լուրջ խնդիր է, նույնիսկ չէր պատկերացնում, որ այդ մի հատ կտակ գրել ընդամենը կարող է տևել կես ժամ ու առանձնակի լուրջ իրավաբանական փաստաթղթային իմաստ չի պարունակում, ընդամենը անհրաժեշտ է որոշակի առումով նոտարել պայմանավորվել, չգիտեմ, տվյալ փաստաթղթերը կամ կտակը կազմել, տատիկն ընդամենը 10 րոպե ներկալի կամ հենց նոտարի ծառայությունը տանը մատուցել։ Այժմ ուսումնասիրություններ են կատարվում նմանատիպ աջակցությունների կարիք ունեցող մարդկանց հայտնաբերելու համար, նախատեսվում է ծրագրի ներգրավել նաև խնամողների։ Այս ինստիտուտը մենք ունեցել ենք, մենք ընդամենը փորձում ենք վերակառնել, այսինքն երբ որ մենք ասում ենք, որ ծրագրի ընթացքում կունենանք ենթադրենք 3-4 խնամող աշխատողներ, սա չի ենթադրվում, որ նրանք գնալու են անպայման լվացքան են, սա դրան չի վերաբերվում, այսինքն մենք չենք էլ մտածում, որ անպայման գնալու ենք ճաշեփեն կամ լվացքան ենք, բայց այդ խնամողները միանշանակ կգնան ինչ-որ ձևի կաջակցեն, որովհետև այսօր դժվար չի մի հատ տատիկի համար նույն շենքում, նույն բակում, չգիտեմ, նույն թաղամասում երկու ջահել երեխա կամ դպրոցական կամ ինչ-որ միջին տարիքի հարս աղջիկ ճարել, որոնք այդ մեկը անում են, ուղղակի կոորդինացնել ու այդ ամեն ինչը ավելի պատշաճանել, այսինքն մենք խնամող ասելով դա ենք հասկանում, իհարկե կլինեն այդ խնամողները, կլինի իրավաբանը, կլինի մանկավարժը, կլինի հոգեբանը ու ծառայությունը մեխանիկոր են կլինի։ Նմանատիպ ծրագիր լոռու մարզում իրականացվում է նաև Վանաձոր և Սպիտակ քաղաքներում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։